Քրիստինեն հնչեցրեց, որ Երևանը Հայաստանի սիրտն է։ Համամիտ եմ, բառի բուն իմաստով, որովհետև այդ սիրտն է մղում արյունը ամբողջ մարմնով, տնտեսական հզորությունը այստեղ է, բայց այս սիրտը խնդիրներ ունի, առիթմիա ունի, որովհետև բուժելու փոխարեն հակառակը, ավելի են վատթարացնում։ Մեզ պետք է առողջ Երևան, զարգացող Երևան։ Ո՞վ պետք է դա անի։ Այսօրվա իշխանությունը։ Չեն կարա։ 8 տարվա ընթացքում ավելացնելով պարտքը 8 միլիարդ դոլարով չանել ոչինչ մայրաքաղաքում, դա անհարգալից վերաբերմունք է, դա արհամարանք է։ Մենք սա շտկելու ենք։